Քաղաքապետարանի դիմացնստացույց անող ակտիվիստները երեք կրկին փորձության են ենթարկվել բարեպաղտաբար տուժել են ոչ թե նրանք, այլ նրանց մեքենաները։ Կեսգիշերին Զիլ Մակնիշի ավտոմեքենան հարվածել է ու մայթ հեզր է հանել ակտիվիստների ավտոմեքենաները։ Դեպքը պատահել չէ, վարորդը ինքը ասում է, որ հեքին քնել է, եւ դա պատահաբար ունեցել։ Այս վարկածին չեն հավատում ակտիվիստները, նրանք համոզված են, ավտովթարը նախապես ծրագրված էր։ Սա Տարոն Մարգարյանի հերթական անհաջող փորձն էր նստացույցը ծրել, որովհետև առաջին իսկ անձրևոտ օրը նման իրադրության մեջ ենք հայտնվում, մեր պաստորեն մնում ենք, այսպես ասած, դրսում։ Երևանի փոխոստի կանապետ Վալերի Օսիպյանը վստահ է, դեպքը պատահականություն է, նախորդ է տալիս ակտիվիստներին տեղի ունեցածի տակ ենթատեքստ չփնտրել։ Այն ինչ որ իրենց հետ կատարում է, չէ, յուրաքանչյուր մարդու հետ ինձ հետ էլ ամենուր ինչ մի բան էր պատահում, կյանքի ամեն ինչ հնարավոր է, եթե ինչ որ մի բան ասված ոչանի նրանց հետ պատահում, իրենք տրամադրում են իրենց, որ իրենց անձի հետ դա պայմանավորված, չկա այդպիսի բան։ Առանց ավտոմեքենայի մնալուց հետո անձրևից պաշտպանվելու համար երեք կեսգիշերին ակտիվիստները փորձել են հովանոց բացել, սակայն ոստիկանները թույլ չեն տվել։ Հիշեցնում եմ, որ մենք վճռական ենք մեր մահաճարի իրականացման արդյունքում, պայքարելու ենք մինչև վերջ, եւ Տարոն Մարգարյանի անհեթեթ քայլերը որևէ կերպ չեն կարող մեզ ձեռք բերել մեր մահաճարի բավարարմանը հասնելու։ Նստացույցի մասնակիցները արդեն 55-րդ օրն է քաղաքապետարանի դիմաց են, պահանջն նույնն է, քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետը եւ Երևան տրանս ընկերության տնօրենը պետք է պաշտոնան կարվեն։ Տարոն Մարգարյան, կարծում եմ, տուն գնալու ժամանակն է, թե ինքնակամ չեք գնալու, մենք կստիպենք անպայման։